Ռադիոհայի եթերում։ Ես Կալիպ Սեղանդելյանն եմ։ Ծրագիրն իրականացվում է Ռադիոհայի ռադիոկայանի կողմից Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ֆինանսավորմամբ։ Համառոտ այսօրվա թեմաներից։ 7-րդ սպիտակին հյուրընկալվել է Ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովում։ Կայացել է Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի և Կիպրոսի Հանրապետության ներկայացուցիչների պալատի նախագահ Դիմիտրիս Սիլուրիսի հանդիպումը։ Հայ և լեհ պատգամավորները հանդես են եկել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների, տարածաշրջանային անվտանգության և Հարավային Կովկասում համագործակցության մասին զեկույցներով։ Հունիսի 4-ին Ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի անդամները հանդիպել են Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սպիտասկու, ներկայացուցիչ քաղաքական մամուլի և տեղեկատվության բաժնի ղեկավար Եկատերինա Դորոդնովայի և համագործակցության բաժնի ղեկավար Գոնզալո Սերանո Դելարոսայի հետ։ Այս տարվա օգոստոսին Պյոտր Սպիտասկին Հայաստանում ավարտում է իր առաքելությունը։ Հանձնաժողովի անդամները շնորհակալություն են հայտնել դեսպանին անցած 4 տարիների ընթացքում կատարած աշխատանքի համար և հույս հայտնել, որ նա կշարունակի մնալ Հայաստանի լավ բարեկամը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Եվրամիության կառույցների և Հայաստանի խորհրդարանականների համագործակցության ընթացքը և հեռանկարները, Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման գործընթացում խորհրդարանական ներգրավվածությանը և դրա ընթացքի նկատմամբ խորհրդարանական վերահսկողությանը, վիզաների ազատականացման երկխոսությանը, արդարադատության և դատական համակարգում սպասվող բարեփոխումներին, հակակոռուպցիոն մեխանիզմների ներդրմանը, ինչպես նաև Հայաստանի զարգացման երկարաժամկետ ռազմավարությանը և դրանում Եվրամիության ներգրավվածությանը վերաբերող մի շարք հարցեր։ Հուլիսի 4-ին Նիկոսիայում տեղի է ունեցել պաշտոնական այցով Կիպրոսի Հանրապետությունում գտնվող Հայաստանի Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի և Կիպրոսի Հանրապետության ներկայացուցիչների պալատի նախագահ Դիմիտրիս Սիլուրիսի հանդիպումը։ Արարատ Միրզոյանը Հայաստանի Ազգային ժողովի անունից շնորհակալություն է հայտնել Կիպրոսի ներկայացուցիչների պալատի անդամներին այս տարվա հունիսի 28-ին Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման համար։ Հանդիպումից հետո երկու խորհրդարանների ղեկավարները հանդես են եկել հայտարարություններով։ Հայաստանի Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի պատվիրակությունը Ռուբեն Ռուբինյանի գլխավորությամբ հուլիսի 2-ից 4-ը գտնվում էր Վարշավայում Լեհաստանի Հանրապետության Սենատի արտաքին հարաբերությունների և Եվրամիության հարցերով հանձնաժողովի հետ համատեղ նիստի աշխատանքներին մասնակցելու համար։ Համատեղ նիստի ընթացքում հայ և լեհ պատգամավորները հանդես են եկել զեկույցներով Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների, տարածաշրջանային անվտանգության և Հարավային Կովկասում համագործակցության և կայունության հարցերի, ինչպես նաև հայ-լեհական երկկողմ հարաբերությունների վերաբերյալ։ Անդրադառնալով Հայաստան-Եվրամիություն գործակցության օրակարգին, հանձնաժողովի նախագահն իր գոհունակությունն է հայտնել Լեհաստանի կողմից Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման առնչությամբ և հույս հայտնել, որ Եվրամիության մյուս երկրների ազգային խորհրդարանները ևս համաձայնագիրը հնարավորինս արագ կվավերացնեն։ Հանդիպման ավարտին կողմերը ստորագրել են հայտարարություն, հաջորդ համատեղ նիստը նախատեսելով անցկացնել 2020 թվականին Երևանում։ Ռադիոհայ ռադիոկայանի եթերում Եվրալուրն էր։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության գործունեությունից իրազեկվելու համար նաև առաջարկում ենք այցելել նրանց պաշտոնական կայք կամ Facebook-ում գտնել և հավանել European Union in Armenia Edge, որը Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության պաշտոնական Edge-ն է և մշտապես թարմացվում է։ Մեր եթերներին կարող եք հետևել ամենաշխատանքային նոր ժամը 8:30-ից։ Եվրալուրը հեռարձակվում է FM 104 և 1 հաճախականությամբ մեր պաշտոնական radiohay.am կայքում և Radiohay ցանցի YouTube-յան ալիքում։ Սրանք էին այս շաբաթվա սկզբի համար նախատեսված նորությունները։ Լավ օրենք մաղթում ձեզ։ Կհանդիպենք վաղը։